Աստակ ու տաստակ կարծում եմ 100-ին մոտ այլ քաղաքացիների եւ ոստիկանության օրինական պահանջը այսպես կոչված չկատարելու համար ես առավոտյան ժամանել էի ԱԱՀ-ի հարևանությամբ գտնվող տարածք իրավապաշտպանական դիտարկում իրականացնելու համար բոլորին հայտնի է որ ես երկար ժամանակ եւ մեր կազմակերպությունը վճռականորեն հանդես են գալի խաղաղ հավաքների ազատությունը ազատության արգելքը վերացնելու ուղղությամբ եւ փաստորեն մենք տեսնում ենք թե ինչպես է պետությունը օգտվում այդ արգելքից եւ մարդկանց ազատությունից զրկում հաճախ շատ կոշտ ձևով այն բանի համար որ մարդիկ խաղաղ հավաքի ազատությունից են օգտվում այսքանը Քանան այստեղ նաև Գագիկ Ծառուկյանի մասով որոշ դիտարկումներ անելու եւ նրա մասով իրավական ինչ-որ խնդիրներ եք տեսել Ես անգամ ծանոթել չեմ այդ քաղաքական հետապնդման, որը մեկ էլ բուսնեց մի անգամից քաղաքական հայտարարություն կատարելուց հետո, ինչ մեղադրանք էլ առաջադրված լինի, ես չգիտեմ առաջադրվածի առաջադրված չէ, ինչ փաստեր շակերտավորելի հայտի կան, քաղաքական բնույթ է դա կրում, որովհետև դա անմիջապես հաջորդել է Հայաստանի Հանրապետության խորհրդարանի երկրորդ ուժի կողմից կատարված քաղաքական հայտարարություններին։ Ես տեղակ չեմ այդ փաստերին ժամանակ չեմ ունեցել, անազատության մեջ եմ եղել, բայց ես քաղաքական որևէ ես քաղաքական գործիչ չեմ, քաղաքական հայտարարություն չեմ անում, բայց հայտարարում եմ, որ միայն ժամանակագրական առումով դա կարելի է համարել առերևույթ քաղաքական հետապնդում։ Որպես իրավաբան կարծում եմ ինձ լավ կիմանաք, որ քրեական գործերը տևական ժամանակ են ընթանում նախաքննությունը եւ հենց Այսօր որ հայտարարվեց չի նշանակում որ այսօր է, այսինքն այս մասով։ Եթե դուք հմեկի ուրեմն լրագրող լինելով փորձում եք պնդումներ անել, ես այդ պնդումները եթե համաձայն չեմ։ Պնդումներ չարվեց, հաստրվեց։ Չէ, պնդում արվեց։ Դուք հրաապարակումներ են։ Արվեց։ Այսինքն նաև հրաապարակումներ են եղել։ Հա, շատ լավ, ուրեմն հարց եք տալիս, ես այդ հարցին պատասխանում եմ։ Քանի որ մենք տեսանք, որ եղավ քաղաքական հայտարարություն, շատ զարմանալիորեն նույն օրը 100 թվի, 79 թվի ինչ որ դատավճիռ հայտնվեց, քրեական գործ չհարուցվեց այդ դատավճիռի հայտ գալու կապակցությամբ, այնինչ փետրվարի 20-ին իմ քայլի, ուրեմն ֆորմալ ղեկավար Սուրեն Պապիկյանի, որը որ նաև տարածքային կառավարման նախարարն է, նրա հետ կապված հենց որ նմանաբնույթ բան եղավ, անմիջապես քրեական գործ հարուցվեց եւ այլն քրեական գործ չհարուցվեց։ Մեկ էլ ես չգիտես որտեղից, չգիտես ինչ չակերտավոր փաստեր ենի հայտ գալիս։ Ես այն կարծիքին եմ, որ առերևույթ այստեղ առկա է քաղաքական հետապնդման լուրջ տարրեր։ Ովանդակության մեջ չեմ խորացել, դրա համար օգտագործում եմ առերևույթ բառը։ Ես նշեցի այն փաստերը, որ ինձ նման հետևություն անելու հիմք է տալիս, բայց առաջնային իմ խնդիրը, եւ ես նորից եմ ուզում դրա մասին խոսել, դա քաղաքացիներին խաղաղ հավաքների ազատությունը վերադարձնելն է։ Ինձ ձերբակալել են, վարչական ձերբակալման են ենթարկել այն ժամանակ, երբ ես իրականացնում եի դիտարկում, այն ժամանակ երբ կոշտ ձևով ձերբակալություն են իրականացնում պատգամավորներից մեկի նկատմամբ եւ ես տեղեկացրեցի ոստիկանությանը որ դու գործ ունեք պատգամավորի հետ եւ անմիջապես իմ նկատմամբ նույնիսկ եւս կոշտ ձերբակալում արեցին մի փոքր մատս է վնասվել մի փոքր ոտքս է քերծվել չակերտավոր Արման Աբովյանի մասին է խոսքը, այո, ես տեղեկացնում եմ ոստիկանությանը, որ նրանք լուրջ ապօրինություն են անում, որտեղ ոստիկանները իրավունք չունեն նման կերպ ձերբակալել եւ առհասարակ ձերբակալել ազգային ժողովի պատգամավորին։ Խնդրեմ, դուք հիմա ես ձեր հարցին կանրադառնամ։ Հարցակնությունների դեպքում 6 ժամ է սահմանված։ 4 ժամ գումարած, ուրեմն եւս կարծեմ 1 ժամ հանգստի համար եւ հետո եւս 4 ժամ։ Այսինքն ժամը 1-ից կարծես Ես չեմ կարող ասել, նորից կրկնեմ, այստեղ գուցե նաև հանգստի ժամանակը մի փոքր ավել տրված լինի, չեմ կարող ասել։ Ես այս մասով ինձ թվում է ազգային անվտանգության ծառայությունը կարող է պարզաբանել, ես ասում եմ քրեական դատավարության օրենքի դրույթները, որոնք որ նախատեսում են իմ կողմից նշված ժամանակ, այսինքն 4 ժամ հանգիստ եւս 4 ժամ։ Խնդրեմ։ Դուք ասեցիք, որ այն ծնվեց ամսի 5-ի հայտարարությունից հետո, որպես իրավական վելույթություն եմ ուզում անել։ Հնարավոր է արդյոք ամսի 5-ից առ 14-ը իրականացվի նախաքննություն, ծնվեն 3 տարբեր քրեական գործեր։ Ինչ է ու նաև սրա քաղաքական ենթատեքստը
կառավարությունից հակադարձում են, ասում են, որ Գագիկ Ծառուկյանը նախապես իմացել է արդեն քրեական գործերի մասին եւ դրանով է պայմանած նրա քաղաքական ակտիվությունը։ Ես նորից բերեցի այն հայտնի 79 թվականի փաստաթուղթը, որի կապակցությամբ նորից կրկնեմ, քրեական գործ չհարուցվեց, այնինչ փետրվարի 20-ին հարուցվել էր քրեական գործ համարժեք փաստաթղթի, այսինքն ոչ թե համարժեք, այլ ամենևին համարժեք չէր, բայց նմանաբնույթ էր։ Եվ այդ հանգամանքը վճռական նշանակություն ունի ինձ համար, գալու այն հետևության նորից կրկնեմ, որ այստեղ առկա առերևույթ քաղաքական հետապնդում։ Ձեր հարցին ես պատասխանեցի։ Շնորհակալություն։ Ավելի վաղ, օրինակ, Սեթրա Կարուստամյանին առնչվող երկու գործ կար քրեական, մեկը հյուսիս հարավի հետ կապված գործներ, մյուսն էլ խոշոր չափի կաշառք տալու, այսինքն ոչ հայտարարությունն էլ եղել են քրեական գործեր։ Ես նշեցի մտեցումը այս հարցի կապակցությամբ, նորից կրկնեմ, ես համարում եմ, որ արդյոք առերևույթ, ես այս հանգամանք այս բառը ուզում եմ շեշտել, առերևույթ քաղաքական հետապնդում։ Մնացածը ինքս էլ ավելի ծանոթ կլինեմ փաստերին, հնարավոր կլինի ավելի լուրջ այսպես հետևություններ անել, բայց իմ կողմից նշված հանգամանքները հիմք են հանդիսանում ինձ նման հետևության գալու համար։ Ամենակարևորը այս պատմության մեջ այն է, ես նորից կրկնեմ իմ որպես իրավապաշտպանի դիրքորոշումը, եւ սա հստակ է, որ այս ամենը կատարվում է քաղաքացիներին, տեսեք, արտակարգ դրության ժամանակ չի կարելի հավատանել։ Արդեն 92 օր է Հայաստանի Հանրապետության քաղաքացիները զրկված են քաղաք հավաքների ազատությունից, եւ այս ընթացքում իշխող քաղաքական ուժը վիճելի օրենքներ է ընդունում, նաեւ այսպես միջազգային պայմանագրեր։ Քաղաք առերևույթ քաղաքական հետապնդումներ է իրականացնում, քրական գործեր է հարուցում, ինչ որ գործողությունները, խուզարկությունները, չգիտես ինչեր է կատարում։ Այս ամենը նշանակում է, որ մենք ունենք քաղաք հավաքների արգելք բացառապես քաղաքական նպատակով։ Սա իմ հետևությունն է։ Այլ հարցեր չկա։ Պարոն Մելիքյան, խոսվում է ընտրական խախտումների մասին, որպես իրապաշտպան ձեր գնահատականը, փաստացի ըստ ԱԱՑ-ից խախտվել է մարդկանց զանգվածային կերպով, խախտվել է ընտրական իրավունքը, կերծվել է ընտրությունները, ինչ կարծիք ունեք այս մասին։ Ես կարծիքին եմ, որ այս պահին ցանկացած պնդում, որ կկատարվի ԱԱՑ-ի կամ այլ պետական մարմնի կողմից, պետք է դիտարկել իմ կողմից նշված պատճառներով քաղաքական, առերևույթ քաղաքական պնդման համատեքստում։ Ես այդ փաստերին ծանոթ չեմ, չակերտավոր փաստերին, բայց ես պնդում եմ, որ այս պահին դիսկուրսը այդ ուղղությամբ տանելը նշանակում է արդարացնել քաղաքական հետապնդումները։